Ողջունում ենք ձեզ նոր դասի շրջանակներում։ Մենք շարունակում ենք նախորդ դասի թեման։ Թույլ տվեք մի փոքր կրկնել։ Հիսուսն ասաց, որ մեզ համար լավ է, որ նա գնա։ Ինչու, որովհետև եթե նա չգնար, չէր ուղարկի Սուրբ Հոգուն։ Եթե Հիսուսն այստեղ մնար, մենք պետք է թռչեինք Իսրայել, հերթ կանգնեինք եւ մի գուցե կպահանջվեր մի քանի ամիս, մինչեւ կկարողանայինք զրուցել նրա հետ։ Բայց այժմ Սուրբ Հոգին մեզ հետ է եւ մենք կարող ենք զրուցել նրա հետ ամեն օր։ Ահա թե ինչու Պողոս Առաքյալն ասաց. «Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենի հետ»։ Հաղորդությունը հունարեն կոինոնիա բառն է, որը նշանակում է շփում, ընկերակցություն, հաղորդակցություն, մտերմություն, բաժնեկցում, փոխհարաբերություններ, համագործակցություն, գործակցում եւ սերտ ընկերակցություն։ Մենք բաժանում ենք այս բառերը 3 տարբեր խմբերի։ Առաջին խումբը շփումն է, երկրորդը համագործակցությունն է, երրորդը, որն իսկապես ոգեշնչում է ինձ եւ որի մասին խոսելու ենք այս դասին, մտերմությունն է։ Նախ եւ առաջ շփման մասին։ Շփումը նշանակում է ընկերական փոխհարաբերություն, ընկերակցություն, բաժնեկցում։ Այն նշանակում է տեղեկացված պահել իրար։ Պողոսն ասում էր, որ Սուրբ Հոգին քաղաքից քաղաք զգուշացնում էր նրանց սպասվող նեղությունների եւ կապանքների մասին։ Մենք տեսանք, որ Սուրբ Հոգին արգելում էր նրանց որոշ քաղաքներ գնալ։ Մենք տեսանք, որ Սուրբ Հոգին Ֆիլիպոսին ասաց. «Մոտեցիր այս կարգին»։ Երկրորդ բառը համագործակցությունն է։ Համագործակցությունը նշանակում է միասին աշխատել։ Այն նշանակում է, որ դուք գործակիցներ եք։ Նա Messenger International ծառայության ավագ գործընկերն է։ Ես մշտապես սիրում եմ ասել, երբ մենք ծառայողական խորհրդի հանդիպումներ ենք ունենում, մենք ողջունում ենք Սուրբ Հոգուն և ես ասում եմ. Դու մեր ավագ գործընկերն ես, ով պետք է ղեկավարի մեր ծառայությունը, որովհետև դու ես այս ծառայության, իմ կյանքի և իմ ընտանիքի գերագույն Տերը։ Ամեն։ Գործընկերները միասին աշխատում են։ Կորինթացիների առաջին թղթի 3:9-ում գրված է. «Մենք Աստծո գործակիցներն ենք»։ Սա աներևակայելի արտահայտություն է։ Առաքյալներն այնքան լավ էին ճանաչում Սուրբ Հոգուն, որ ասում էին. «Սուրբ Հոգուն և մեզ հաճո երևաց»։ Առաքյալները կարող էին ներկայացնել նրան առանց այդ պահին նրանից լսելու, քանի որ շատ լավ էին ճանաչում նրան։ Բայց դրա հետ մեկտեղ կան մարդիկ, ովքեր փորձում են փոխհարաբերություններ կառուցել Հիսուսի հետ առանց Սուրբ Հոգու։ Որքան ցավալի է, քանի որ արդյունքում քրիստոնեությունը չոր է դառնում եւ նրանք այդպես էլ չեն ճանաչում Հիսուսին։ Նրանք ճանաչում են պատմական անձնավորության գրքից։ Մինչև Սուրբ Հոգու հետ մտերմանալը ես կարդում եի Աստվածաշունչը եւ մտածում. «Ես սիրում եմ Աստծուն ամբողջ սրտով, բայց ամեն ինչ կարծես չոր լինի»։ Բայց գիտեք, այն պահից, երբ Սուրբ Հոգին եկավ իր լիությամբ եւ բնակվեց իմ կյանքում, Աստվածաշունչն այլևս չոր չի եղել ինձ համար։ Սա ավելի խորն է, քան համագործակցությունը, սա սերտ ընկերակցություն է։ Ես խոսում էի Լիզայի եւ իմ մասին, մենք սերտորեն կապված ենք միմյանց հետ։ Ինձ դուր է գալիս, որ լսելով Ջոն Բիվերի մասին, մարդիկ մտածում են Լիզա Բիվերի մասին։ Լսելով Լիզա Բիվերի մասին, նրանք մտածում են Ջոն Բիվերի մասին։ Ինչպես որ լսելով Ռինգո անունը, դուք մտածում եք Փոլ Մակարտնիի եւ Մյուս Բիթլզների մասին, կամ լսելով Գանգրահերի մասին, դուք մտածում եք Մոյի եւ Լերիի մասին։ Սերտ ընկերակցություն, բայց ամեն ինչ ավելի խորն է։ Երբ դուք հաղորդակցվում, համագործակցում եւ շփվում եք Սուրբ Հոգու հետ, մարդիկ տեսնում են դա։ Պետք է ասեմ, որ կան ավետարանի ծառայողներ, ում տեսնելիս ես հասկանում եմ, որ նրանք իսկապես մոտ են Սուրբ Հոգուն, որովհետև նրա ներկայությունը զգացվում է։ Կամի բան, որ մենք արել ենք եկեղեցում եւ դա անչափ մտահոգում է ինձ, մենք փոխարինել ենք ներկայությունը մթնոլորտով։ Ես հավատում եմ, որ մեր եկեղեցական ծառայություններին պետք է հրաշալի մթնոլորտ լինի, եւ ես հավատում եմ, որ Աստծուն հաճելի է այն, ինչ տեղի է ունենում վերջին 10 տարվա ընթացքում։ Ինձ հաճելի է այն մթնոլորտը, որը մենք ստեղծում ենք լույսերով, ծխով եւ երկրպագությամբ։ Բայց գիտեք ինչ, ես տեսել եմ, որ որոշ առաջնորդներ բավարարվում են մթնոլորտով եւ փոխարինում են նրա ներկայությունը դրանով։ Կարծում եմ, մեզ պետք են և մթնոլորտը, և ներկայությունը։ Ամեն։ Ինձ դուր չի գալիս, երբ իմ ծառայությունների ընթացքում մարդիկ չեն զգում և չեն վերապրում Հիսուս Քրիստոսի հայտնված ներկայությունը։ Բայց ով է անում դա? Սուրբ Հոգին։ Հիսուսն ասում է, «Կգամ ձեզ մոտ, և սա քրիստոնեության մի մասն է»։ Ինչպես է նա գալիս մեզ մոտ? Չէ՞ որ նա Աստծո աջ կողմում է։ Նա գալիս է Հիսուս Քրիստոսի հոգով։ Դու կարող եք ասել ամեն։ Այնպես որ նրանց միջև սերտ կապ կա։ Այժմ մենք խոսելու ենք մտերմության մասին։ Մենք սկսեցինք խոսել մտերմության մասին, ասելով, որ մտերմությունը կարող է զարգանալ միայն շփումից, բայց մտերմությունն ավելի խորն է, քան շփումը։ Մտերիմները կիսվում են մտքերով, գաղտնիքներով և սրտի ցանկություններով։ Ես հավատում եմ, որ դուք կարող եք այնպիսի փոխհարաբերություններ ունենալ նրա հետ, որ կցանկանաք այն, ինչ նա է ցանկանում, և խորապես կճանաչեք նրա մտերմությունը, գաղտնիքները և մտքերը։
Աստված գաղտնիքներ ունի եւ նա կիսվում է դրանցով իր մտերիմ ընկերների հետ։ Երբ նման փոխհարաբերություններ ունենաք Սուրբ Հոգու հետ, Աստված կհայտնի ձեզ իր գաղտնիքները։ Ահա թե ինչ եմ ես փափագում, ահա թե ինչի եմ ես ձգտում։ Այս ամենի նպատակը ընկերությունն է։ Սա է հաղորդության եւ շփման վերջնական նպատակը։ Աստծո հոգին ցանկանում է լինել ձեր ընկերը, նա փափագում է շփվել ձեզ հետ։ Հակոբոսի 4:5-ում Հակոբոս առաքյալն ասաց. Կամ թե կարծում եք Սուրբ Գիրքը պարապ տեղն է ասում, նախանձով փափագում է հոգին, որ բնակված է մեզանում։ Ինչ է նա փափագում? Նա փափագում է մտերմորեն շփվել ձեզ եւ ինձ հետ այն էլ նախանձով։ Նախանձավորությունը կամ խանդը նշանակում է, որ նա չի հանդուրժելու այլ սիրահարների։ Չորրորդ խոսքում Հակոբոսը խոսում է աշխարհի բարեկամ լինելու մասին, բայց ինչ է աշխարհը? Աշխարհը ձգտում է մարմնի ցանկությանը, աչքերի ցանկությանը եւ այս կյանքի հպարտությանը։ Ինչ է կյանքի հպարտությունը, դա կարգավիճակն է։ Ուշադրություն դարձրել եք աշխարհին։ Նրանք մշտապես ձգտում են դիրքի, կարգավիճակի։ Սա այս կյանքի հպարտությունն է։ Աշխարհը ձգտում է այս ամենին։ Եվ եթե դուք ձգտում եք նույն բաներին, ինչ աշխարհը, դուք թշնամանում եք նրա հետ, ում հետ պետք է մտերիմ լինեք։ Հենց սա է լրացնում նրան։ Հենց սա է ճնշում նրա ձայնը, եթե կարելի է այսպես ասել։ Դուք ինձ հետ եք։ Այսպիսով նա նախանձով փափագում է, նա ցանկանում է ձեզ։ Ոչ մի տղամարդ չի ցանկանա, որ իր կինը կենակցի այլ տղամարդկանց հետ, իսկ հետո տուն գա ակնկալելով մտերիմ վերաբերմունք իր ամուսնուց։ Նույն կերպով Սուրբ Հոգին մտերիմ չի լինի մեզ հետ, եթե մենք սիրախաղեր ենք անում աշխարհի հետ։ Դուք ինձ հետ եք։ Մենք պետք է գնանք աշխարհ, բայց չլինենք աշխարից։ Հիսուսը գնում էր մեղավորների երեկույթներին։ Նրա ետևից ամենուր մարմնավաճառներ էին գնում։ Նա գնում էր այնպիսի վայրեր, որոնք վախ էին ներշնչում, բայց նա երբեք չէր գնում լինելու այն ամենի մասը, ինչին այդ մարդիկ ձգտում էին։ Նա գնում էր նրանց հասնելու համար։ Դուք ինձ հետ եք։ Այնպես որ ինչ վերաբերում է մտերմությանը, մենք քննարկեցինք նախորդ դասերի ընթացքում, որ Սուրբ Հոգին զորավոր է պատերազմողի պես։ Սակայն ունի նաև կանացի համարվող հատկանիշներ։ Ես չեմ ասում, որ Սուրբ Հոգին իգական է։ Ես ոչ մի դեպքում նման բան չեմ ասում։ Նա ինչ որ Աստվածուհի չէ, այնուամենայնիվ նրան կարելի է տրտմեցնել։ Նա մխիթարիչ է, ինչպես եւ կանայք, երբ երեխան ցավ է զգում, նա առաջին հերթին վազում է մոր մոտ։ Հայրը եւ որդին պաշտպանում են նրան, ասելով, ավելի լավ է չխոսես նրա դեմ, եթե մեղան չես նրա դեմ, վերջդ եկել է։ Ինչպես որ ամուսինն է ասում, եթե վատ խոսես կնոջս մասին, վերջդ կտամ։ Այնպես որ եթե ցանկանում ենք մտերմորեն շփվել նրա հետ, մենք պետք է հասկանանք, որ նա մեղ մեր շփման մեջ, բայց զորավոր է իր հայտնության մեջ։ Երբ շփվում ենք Սուրբ Հոգու հետ մեր ներսի սենյակում, մենք պետք է գիտակցենք, որ գործ ունենք Աստվածության մեղմ եւ զգայուն անձի հետ, ում կարելի է հեշտորեն տրտմեցնել։ Հասկացեք նրա անհատականությունը, երբ շփվում եք նրա հետ։ Լավ, կրկին, ես չեմ ասում, որ նա իգական է։ Իսկ հիմա լսեք վերջին գաղտնիքը Սուրբ Հոգու հետ շփվելու մասին, որը ես իմացել եմ։ Եթե դուք չնախաձեռնեք շփումը նրա հետ, նա կլռի։ Ես մի բան եմ նկատել։ 24 տարի է այցելում եմ տարբեր եկեղեցիներ։ Երբ ես գնում եմ կազմակերպված եկեղեցիներ, որոնք լավ աշխատողներ ունեն, գիտեք թե ինչ են կարգադրում այն մարդկանց, ովքեր մեքենայով դիմավորում են ինձ։ Այն բաներից մեկը, որ նրանց ասում են, հետևյալն է. «Չխոսել ինձ հետ»։ Նրանց առաջնորդներն ասում են, «Չխոսեք նրա հետ, մինչև նա չսկսի խոսակցությունը»։ Դուք հետևում եք ինձ։ Այնպես որ երբ մեքենա եմ նստում, ես ինքս եմ սկսում խոսել նրանց հետ։ Ես հարցնում եմ վարորդի ընտանիքի մասին, եկեղեցու մասին, թե քանի տարի է նա եկեղեցում է, որովհետև ես հասկանում եմ, որ նրանք չեն խոսի ինձ հետ, քանի դեռ ես որևէ բան չեմ ասել։ Մինչև հյուրանոցացնելը ես կարող եմ նստել, բացել համակարգիչս եւ ստուգել իմ էլեկտրոնային փոստը, եւ նրանք նույնիսկ մեկ բառ չեն ասի, որովհետև նրանց այդպես են սովորեցրել։ Ես հայտնաբերել եմ, որ Սուրբ Հոգին էլ է այդպիսին։ Նա չի խոսի ձեզ հետ, քանի դեռ չի եղել որևէ հրատապ գործ։ Օրինակ, լսիր, ներքևում քեզ 3 մարդ է սպասում, իջիր կամ մոտեցիր այս կարգին։ Բայց եթե դուք չխոսեք նրա հետ, նա կլռի։ Նա սպասում է, որ շփվեք իր հետ։ Սա է պատճառը, որ որոշ քրիստոնյաների կյանքում Սուրբ Հոգին լռում է։ Նրանք ասում են, ինչու Աստված չի խոսում ինձ հետ։ Իսկ դուք խոսում եք նրա հետ։ Դուք հասկանում եք նրա անհատականությունը։ Դուք գիտակցում եք, որ խոսում եք Աստվածության երրորդ անձի հետ։ Այո, նրանք մեկ են, բայց մի առանձնացրեք նրանց, մի շփոթեք նրանց, դուք ինձ հետ եք, խոսեք նրա հետ։ Դուք կզարմանաք, թե ինչպես նա կպատասխանի, երբ խոսեք նրա հետ։ Դուք ինձ հետ եք։ Ահա թե ինչու են շատերն ասում, Աստված չի խոսում ինձ հետ, արդեն մեկ շաբաթ է կամ արդեն տարիներ է նա չի խոսում ինձ հետ։
Ինչու? Նրանք են, որ չեն խոսում Սուրբ Հոգու հետ։ Սա գրեթե նույնն է, ինչ ես եւ վարորդը։ Նա ոչինչ չի ասի ինձ։ Այդ մարդիկ ասում են ինձ, ծառայությունը ժամը 7-ին է, բայց ես կգամ ձեր հետևից 6:25։ Նրանք գիտեն, որ պետք է տեղեկացնեն ինձ այդ մասին, բայց եթե ես չսկսեմ զրույցը, մենք չենք զրուցի։ Այնպես որ որպես քարոզիչ ես պետք է սկսեմ խոսակցությունը ինձ դիմավորող մարդկանց հետ։ Լիզան անում է նույնը, գիտեք ինչու։ Ես տարբեր վայրեր եմ գնում եւ մարդիկ ասում են, ձեր կինը զարմանալի է եւ այլն։ Նա խոսում էր մեզ հետ եւ ես զգում եմ ինձ աշխարհի ամենակարևոր մարդը։ Իմ կինն այդպիսին է, նրա հետ իսկապես հաճելի է շփվելը։ Հիսուսը շարունակում է տալ իր ցուցումներն աշակերտներին վերջին ընթրիքի ժամանակ, եւ ահա թե ինչ է նա ասում։ Սա շատ հետաքրքիր է։ Նա ասում է. «Կա շատ ավելին, որ ես ցանկանում եմ պատմել ձեզ, բայց հիմա դուք չեք կարող կրել դա»։ Նա նայում է այդ 11 տղաներին եւ ասում. «Ես ցանկանում եմ ասել ձեզ շատ ավելին, բայց դուք չեք կարող կրել դա»։ Այսինքն հիմա դուք չեք հասկանա։ Այս խոսքը գրավում է իմ ուշադրությունը։ Երբ ճշմարտության հոգին գա, նա կառաջնորդի ձեզ ամբողջ ճշմարտության մեջ։ Այլ կերպ ասած, կան բաներ, որոնք ես ցանկանում եմ ասել ձեզ, բայց չեմ կարող, բայց երբ ճշմարտության հոգին գա, նա կասի ձեզ։ Դուք հասկանում եք սա։ Նա չի խոսի իր նախաձեռնությամբ, այլ կասի ձեզ այն, ինչ լսել է։ Նա կպատմի ձեզ ապագայի մասին։ Նա փառք կբերի ինձ, պատմելով ձեզ այն, ինչ ստանում է ինձնից։ Այն ամենը, ինչ պատկանում է հորը իմն է։ Ահա թե ինչու ես ասացի, հոգին կպատմի ձեզ այն, ինչ նա ստանում է ինձնից։ Հիշեք, Հիսուսն ասաց, որ լավագույնը, բոլորը տասեք լավագույնը, իր գնալն է։ Իմ գնալը լավագույնն է ձեզ համար, ճիշտ է։ Այս խոսքերում մենք տեսնում ենք նրա գնալու շարունակական առավելությունները։ Կար շատ ավելին, որ նա ցանկանում էր հայտնել մեզ, բայց չէր կարող։ Այնուամենայնիվ նա ասաց, բայց երբ ճշմարտության հոգին գա, եթե հիշում եք, Հիսուսի հարությունից հետո աշակերտներից 10-ը տան մեջ էին, փակ դռների ետևում, եւ հանկարծ նա հայտնվեց։ Հիշեք, որ նա հոգի չէր, որովհետև նա ասաց. «Հպվեք ինձ»։ Հոգին չունի մարմին եւ ոսկորներ, ինչպես ես, բայց նա անցավ պատի միջով։ Սա շատ հետաքրքիր է։ Նշանակում է, մենք կքայլենք պատերի միջով, երբ լինենք մեր փառավորված մարմիններով։ Աշակերտները զարմացել էին, եւ Թովմասն այդտեղ չէր։ Մի քանի օր անց բոլորը գնացին Թովմասի մոտ եւ ասացին. «Լսիր, մենք տեսանք նրան»։ Նա ներս մտավ, մենք հպվեցինք նրան։ Թովմասն ասաց. «Դուք խելագարվել եք։ Միգուցե կրկին արփել եք նրա խաչելությունից հետո։ Դուք տեսել եք նրան։ Ես չեմ հավատա դրան, քանի դեռ մատս չեմ մտցրել նրա ափերի եւ նրա կողի մեջ։ Ես չեմ հավատա»։ Ինչ արեց Հիսուսը։ Նա հայտնվեց մի քանի օր անց, այս անգամ Թովմասն այդտեղ էր։ Նա ասաց. «Լավ, Թովմաս, մտեցիր, նախ արի զբաղվենք սրանով. Մցրու մատդ իմ կողի մեջ։ Մցրու մատներդ այս փոսիկների մեջ։ Տես, որ ես կենթանի եմ»։ Թովմասն ընկավ գետնին եւ ասաց. «Իմ Տեր եւ իմ Աստված»։ Ճիշտ է։ Ցանկանում եք ավելի շատ դինամիկ ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Եթե դուք կամ ձեր ընկերները չեք խոսում անգլերենով, այցելեք cloudlibrary.org։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք որևէ նյութ ընթարցակ հավաքածուից։ Էլեկտրոնային գրքեր, ամբողջական դասընթացներ, վիդեո եւ աուդիո ուղերձներ։ Գրանցվեք, որպեսզի ծանոթություններ ստանաք նոր նյութերի մասին։ Իմացեք ավելին cloudlibrary.org կայքում։ Իսկ հիմա լսեք, թե ինչ ասաց Հիսուսը։ Նա ասաց. «Որովհետև տեսար ինձ, հավատացիր»։ Երանի նրանց, որ չեն տեսել եւ հավատում են։ Ես մտածում եի, Հիսուս, ինչու ես այդքան խիստ։ Նա արդեն գալարվում է հատակին։ Նա ասում է. «Խնդրում եմ Տեր, ներիր իմ անհավատությունը, այնպես չէ»։ Եվ հանկարծ Հիսուսը նայում է նրան եւ այսպիսի մի բան ասում. «Ես մտածեցի, սա բավականին խիստ էր»։ Թովմասն ապաշխարում է, բայց Տերը խոսեց ինձ հետ եւ ասաց. «Ես չէի հանդիմանում Թովմասին»։ Ես պարզապես ասացի հետեւյալը. «Ինձ չտեսնելը շատ ավելի երանելի է, որովհետեւ դու կարող ես շփվել ինձ հետ ավելի խորը մակարդակի վրա»։ Այժմ թույլ տվեք բացատրել սա։ Գոյություն ունի փոխհարաբերությունների 3 մակարդակ։ Դուք պետք է գրի առնեք սա։ Փոխհարաբերությունների առաջին եւ նվազագույն մակարդակը ֆիզիկականն է։ Բոլորը տասեք ֆիզիկական։ Լավ, սա փոխհարաբերությունների այն մակարդակն է, որուն դժբախտաբար շատերն ամուսնանում են։ Երիտասարդ աղջկա մարմինը գեղեցիկ է, իսկ տղան լի է կրքերով։
Նրանք անտեսում են մնացած ամեն ինչ ասելով մենք չենք կարող երկար սպասել։ Ես գիտեմ, մենք շատ չենք շփվել, բայց ես իսկապես ունեմ նրա կարիքը։ Եվ նրանք ամուսնանում են։ Նրանք ամուսնանում են ֆիզիկական մակարդակի վրա, ճիշտ է։ Դժբախտաբար շնչավոր մակարդակը զարգացած չէր։ Եվ ինչ է կատարվում ամուսնության ընթացքում։ Մեղրամսից հետո կինն ապրում էր իր հետաքրքրություններով իր ընկերուհիների հետ, իսկ ամուսինը իր հետաքրքրություններով եւ զբաղմունքներով, եւ նրանք կորցնում են կապն իրար հետ։ Ինչու, որովհետև նրանք ամուսնացել էին հիմնված ֆիզիկականի վրա։ Հաջորդ ավելի բարձր մակարդակը, որն արդեն նշեցի, մարդու շունչը կամ անհատականությունն է։ Սա այն մակարդակն է, որով շփվում էին Դավիթն ու Հովնաթանը։ Հովնաթանի անձը կապվեց Դավթի անձի հետ։ Սա գրված է թագավորած գրքի հեղինակի կողմից։ Դավիթն ինքը ասաց. «Ցավում եմ քեզ համար, եղբայրս Հովնաթան, դու ինձ խիստ սիրելի էիր. Բարձր էր ինձ համար քո սերը կանանց սիրուց»։ Նա չէր խոսում այլասերված փոխհարաբերությունների մասին Հովնաթանի հետ։ Նա ասում էր, որ իրենց անձերն այնքան սերտորեն էին կապված, որ դա ավելի ներ քան շնչավոր կապը, որ ինքն ուներ իր կանանց հետ։ Օրինակ Մեղքողի և Աբիգեայի։ Թեև այդ ժամանակ միայն Մեղքողն էր, դուք ինձ հետ եք։ Այդ ժամանակ Մեղքողը նրա միակ կինն էր։ Ես ցանկանում եմ ասել հետևյալը, ցանկալի է, որ ամուսնությունները լինեն այս մակարդակի վրա։ Սխալ մի հասկացեք ինձ, ֆիզիկականը կարևոր է։ Ինձ դուր է գալիս այն, ինչ ասում էր Ջոշ Մակդաուելը։ Ֆիզիկական կողմը ամուսնության 1/12 մասն է, բայց ինչպիսի 1/12 մաս։ Իմ կինը ֆիզիկապես շատ գրավիչ է ինձ համար եւ ինձ համար այդ 1/12 մասը կարևոր է, բայց Ջոշն իրականում նկատի ուներ, որ մնացած 11/12 մասը ֆիզիկականը չէ։ Այն շնչավորն է կամ անձնայինը, որի մասին ես հիմա խոսելու եմ։ Թույլ տվեք ասել հետեւյալը։ Դժբախտաբար մենք լսել ենք շատ դեպքեր, երբ ամուսնացած զույգերը լքել են միմյանց, քանի որ ծանոթացել են ինտերնետով։ Ցանկանում եք իմանալ պատճառը։ Մի պատմություն կպատմեմ։ Ես քարոզում էի մի եկեղեցում եւ ծառայությունից հետո մոտեցա մեր նյութերի տաղավարին։ Այդտեղ մի մարդ կար 6 երեխայի հետ, երկուսը նրա ձեռքերում էին, երկուսը գրկել էին նրա ոտքերը, իսկ մյուս երկուսը վազվզում էին նրա շուրջը։ Նրա դեմքի արտահայտությունն անչափ ճնշված էր։ Ես ասացի, ձեզ մոտ ամեն ինչ լավ է։ Ոչ, այնքան պատասխանեց նա։ Ինչ է պատահել։ Նա ասաց, այսօր իմ կինը թողեց ինձ եւ մեր 6 երեխաներին մի տղամարդու պատճառով ու մեծ ծանոթացել էր ինտերնետով։ Այդ կինն այնքան խորը շնչավոր փոխհարաբերություններ էր զարգացրել այդ մարդու հետ ինտերնետի միջոցով, որ այն գերազանցել էր իր ամուսնու եւ երեխաների հանդեպ ունեցած շնչավոր եւ ֆիզիկական կապը։ Ահա թե ինչու երբեմն հերավորության վրա սկսվող հարաբերություններից ստացվում են լավագույն ամուսնությունները։ Պատճառն այն է, որ աղջիկը չի նայում տղայի մկաններին, իսկ տղան աղջկա կազմվածքին։ Այդ ամենը չի խոչն դոտում շփմանը շնչավոր մակարդակի վրա։ Դուք հասկանում եք սա։ Սա շնչավոր կամ անձնային մակարդակն էր։ Շփման բարձրագույն մակարդակը հոգևորն է։ Հենց այս մակարդակի մասին էր Հիսուսն ասում Թովմասին։ Լավ։ Կորինթացիների առաջին թղթի 2:11-ում գրված է. Որովհետև ով է մարդկանցից ճանաչում մարդու մտքերը, բացի այդ մարդու հոգուց, որն իր մեջ է։ Այլ կերպ ասած, ոչ ոք չգիտի մարդու ճշմարիտ մտքերը, դիտավորությունները եւ շարժառիթները, բացի այդ մարդու հոգուց, որն իր մեջ է։ Ճիշտ է։ Ամենամտերիմ փոխհարաբերությունները, որոնք ունեցել եմ, հոգեվոր են եղել։ Ես չէի հասկանում, սա իմ հոգևոր կյանքի վաղ շրջանում։ Կային մարդիկ, ում հետ ես ավելի էի մտերմացել, քան Լիզայի հետ։ Ես հիշում եմ, որ մեր ամուսնության սկզբում ես պարբերաբար աղոթում էի մի տղայի հետ։ Մենք մշտապես խոսում էինք խոսքի մասին եւ եկավ մի պահ, երբ լսում էի նրա խորհուրդներն ավելի, քան Լիզայի խորհուրդները։ Ինչը հիմարություն, հիմարություն եւ հիմարություն էր։ Այո, երբ Աստված ցույց տվեց, թե որքան մեծ սխալ էի գործում, ես խզեցի այդ շփումը, հասկանալով, որ պետք է մտերմանամ Լիզայի հետ։ Անցյալ շաբաթ Լիզան եւ ես տոնում էինք մեր ամուսնության 30-ամյակը, եւ գիտեք, իմ ամենասիրելի պահերը Լիզայի հետ, որոնք հիշում եմ, մեր լողավազանի մոտ էին, երբ մենք նստած խոսում էինք Աստծո խոսքի մասին։ Մենք խոսել ենք այս դասընթացի մասին։ Ես պատմում էի նրան այն, ինչ Աստված դրել էր իմ սրտում, իսկ նա կիսվում էր ինձ հետ լուսավորելով ինձ։ Եվ երբ միասին աղոթում ենք, դուք գիտեք, որ մեր աշխատակազմն աղոթում է ամեն առավոտ։ Ինչու՞, կա պատճառ, թե ինչու է այս առաջնորդն անում դա։ Ես ցանկանում եմ, որ իմ աշխատակիցները հոգևոր կապ ունենան։ Դուք հետևում եք ինձ։ Դուք կապվում եք մարդկանց հետ հոգևոր մակարդակի վրա խոսքի եւ աղոթքի միջոցով։ Դուք ընթացք եք սկսում նրանց հետ։ Պատճառն այն է, որ դուք իրականում չեք ճանաչում մարդուն, քանի դեռ չեք ճանաչում նրա հոգին։
Հետաքրքիր է, որ երբեմն ինձ մոտ մարդիկ են գալիս եւ սկսում են խոսել Աստվածաշնչից, եւ ես գիտեմ, որ նրանք խոսում են իրենց մտքից, որտեղից ես գիտեմ, նրանք հոգնեցնում են ինձ, իմ միտքը հոգնում է։ Բայց երբ մարդիկ խոսում են ինձ հետ իրենց հոգուց, ես կարող եմ ժամերով զրուցել նրանց հետ։ Ես կարող եմ ժամերով խոսել Լիզայի հետ խոսքի մասին եւ չհոգնել։ Պատճառն այն է, որ Լիզան խոսում է իր հոգուց։ Առաջին Կորինթացիների 2:11-ում գրված է, որովհետև ով է մարդկանցից ճանաչում մարդու մտքերը, բացի այդ մարդու հոգուց, որն իր մեջ է։ Այդպես էլ Աստծո մտքերը ոչ ոք չի ճանաչում, բացի Աստծո հոգուց։ Պողոսն օգտագործում է մարդու հոգին ճանաչելը որպես օրինակ, ասելով ինչպես եք ճանաչելու Աստծուն առանց ճանաչելու նրա հոգուն, քանի որ ոչ ոք չգիտի Աստծո մտքերը բացի Աստծո հոգուց։ Նա շարունակում է ասել, որ մեզ չի տրվել այս աշխարհի հոգին, այլ Աստծո հոգին, որպեսզի իմանանք Աստծո խորությունները։ Դուք հասկանում եք սա։ Պողոսը հասել էր այս մակարդակին։ Նա ասաց. Իմացնում եմ ձեզ, եղբայրներ, այն ավետարանը, որ ինձնից ավետարանվեց, որ այն մարդուց չէ, որովհետև ես էլ ոչ մարդուց առա այն և ոչ էլ սովորեցի, այլ Հիսուս Քրիստոսի հայտնությունով։ Նա ստացել էր այն Աստծո հոգուց։ Պողոսը խորը շփում ուներ Հիսուսի հետ, այնքան խորը, որ Պետրոսը իր նամակի մեջ, որ գրել էր կյանքի վերջում, ասաց. Այս Պողոսն այնքան լավ է ճանաչում Հիսուսին, այնքան խորը, որ ես նույնիսկ չեմ հասկանում նրա գրածների մի մասը։ Ես կկարդամ ձեզ համար այս խոսքը։ Մեր սիրելի եղբայր Պողոսը նույնպես գրեց ձեզ այն իմաստությամբ, որն Աստված տվեց նրան, խոսելով այս բաների մասին իր բոլոր նամակներում։ Նրա մեկնաբանություններից մի քանիսը դժվարըմբռնելի են։ Ինչի մասին է խոսքը։ Պետրոսը հավանաբար դեռ մտովի վերադառնում էր այն ժամանակներին, երբ քայլում էր Հիսուսի հետ Գալիլեայի ափերով, երբ Հիսուսը կերակրեց 5000 մարդու եւ ինքը նրա հետ էր։ Նա շարունակ մտովի վերադառնում էր դրան, ինչը թույլ չէր տալիս նրան ավելի խորասուզվել։ Հասկանում եք, թե ինչու Հիսուսն ասաց, որ դուք ավելի երանելի եք, եթե չեք տեսնում։ Այլ կերպ ասած, դուք կարող եք ավելի խորը շփում ունենալ ինձ հետ, եթե շփվեք հոգևոր մակարդակի վրա, քան եթե ֆիզիկապես տեսնեք ինձ։ Աստված իր բարությամբ արեց հետևյալը։ Նա ասաց. «Ես հասկանում եմ, թե ինչպիսին է մարմինը»։ Սխալ մի հասկացեք ինձ, մի օր մենք հոգևոր մարմին կունենանք եւ այդ հոգևոր մարմինը փրկագնված կլինի։ Դուք գիտեք, որ ներկայումս ձեր ֆիզիկական մարմինը փրկված չէ, փրկված է ձեր հոգին, այն Հիսուսի ճշգրիտ պատկերով եւ նմանությամբ է։ Ձեր անձը փրկության ընթացքի մեջ է։ Հենց հիմա այն վերափոխման ընթացքի մեջ է, ձեր ֆիզիկական մարմինը փրկված չէ։ Դուք երբևէ նկատել եք, որ ձանձրանում եք ինչ-որ բաներից, դուք կարող եք նոր մեքենա գնել եւ մեկ շաբաթ անց նայել դրան ինչպես հին գլխարկի։ Ինչու, որովհետեւ ֆիզիկապես դուք հոգնում եք։ Ֆիզիկական մակարդակը խորը չէ, այնպես չէ։ Այնպես որ Աստված ասում է, ես չեմ հայտնի ինձ ֆիզիկապես։ Ես ցույց կտամ նրանց Աստծո խորությունները իմ հոգով, որպեսզի նրանք իրապես ճանաչեն ինձ։ Աստված ասում է, ես կշփվեմ ձեզ հետ հերվից, որպեսզի դուք իրականում կարողանաք ճանաչել իմ սիրտը։ Հիշում եք, ես ասացի, որ լավագույն ամուսնություններից մի քանիսը սկսվել են հեռավոր շփումից։ Աստված էլ է ասում, ես չեմ ցանկանում ձեր ֆիզիկական ոչ փրկագնված շփումը։ Այնպես որ Հիսուսը չի հանդիմանում Թովմասին, նա ասում է. «Թովմաս, դու չես կարող խորապես ճանաչել ինձ, եթե միայն ապրես այս ֆիզիկական իրողության մեջ։ Դու պետք է ընկղմես հոգու մեջ»։ Ահա թե ինչու է Պողոսը գրում. «Ուրեմն այսուհետև մենք ոչ ոքի չգիտենք մարմնի կողմից, թեև Քրիստոսին էլ գիտենք մարմնի կողմից, այլ հիմա այլևս չգիտենք»։ Մենք ճանաչում ենք նրան հոգով, կենթանիի Աստծո հոգով։ Ինչու, որովհետև Պողոսն ասում է, հոգին քննում է բոլոր բաները, նույնիսկ Աստծո խորը ծածուկ բաները։ Որովհետև մարդկանցից ով գիտի մարդու մտքերը, բացի այդ մարդու հոգուց, որը նրանում է։ Նույն կերպով ոչ ոք չգիտի Աստծո մտքերը, բացի Աստծո հոգուց։ Մենք չենք ստացել այս աշխարհի հոգին, այլ հոգուն Աստծուց, որպեսզի կարողանանք հասկանալ այն, ինչ Աստված զրիաբար տվել է մեզ։ Ինչպես նաև իմանանք նրա սրտի ծածուկ գաղտնիքները եւ այլն։ Այնպես որ եթե դուք ցանկանում եք խորը փոխհարաբերություններ Աստծո հետ, ես չեմ խոսում այն մասին, որ մարդիկ սկսում են տարօրինակ վարվել։ Ես խոսում եմ իրապես Աստծուն ճանաչելու մասին։ Դուք պետք է ճանաչեք Աստծուն իր հոգով, քանի որ ոչ ոք չգիտի մարդու մտքերը, բացի այդ մարդու հոգուց, եւ նմանապես ոչ ոք չգիտի Աստծո մտքերը, բացի Աստծո հոգուց։ Կտեսնվենք հաջորդ դասին։